Ողջույն բոլորին, ձեզ հետ կրկին ես եմ Վարդուհի Հարությունյանս իմ գնումների հետ։ Այսօր կներկայացնեմ տան հագուստ, որ ինձ համար եմ պատվիրել։ Կարծում եմ տանը թե դրսում հարկավոր է միշտ լինել ոճային և գեղեցիկ։ Առաջինը, որ ուզում եմ ներկայացնել, դա կարճաթև ջեմպերն է, ահա տեսնում եք, ունի հարմարավետ ուղիղ ձևացք, ստորին եզրերը մանժետներ են, ահա տեսնում եք, թևերը կարճ, մանժետներ են։ Ես պատվիրել եմ բորդո գույնը, շատ հագեցած բորդո գույն ունի, ծրագրում այն շատ ու շատ հա, այլ երանգներ են ունի, բնական հունք, հապուկ վիսկոզային տրիկոտաժ, ահա, շատ լավն է, անկեղծ ինձ շատ շատ ու եկավ, չափսը ես պատվիրել եմ այս չափսը, ահա, որպեսի դուք նույնպես կարողանաք ճիշտ կողմ նշվել, քիչ հետո ես անպայման այն կհագնեմ և դուք ինքներդ կտեսնեք իմ հագին։ Այն ունի նաև եզրակողով տաբատ, ահա տեսնում եք, ձևվածքը հարմարավետ ուղիղ ձևվածք է, ահա, Իրանը առաձգական ժապավենով է և ստորին հատվածները ունի մանժետներ, ահա տեսնում եք, մեկ քիչ առաջ նշեցի բնական հունք, փափուկ վիսկոզային տրիկոտաժ, շատ հարմարավետ է, թեթև, հանգիստ և տանը թե դրսում եկեք մեզ չզրկենք նորավոջ լինելուց, եղեք միշտ գեղեցիկ և նորավոջ Ֆաբերլիկի հետ։ Հիմա ես այն կհագնեմ և դուք կտեսնեք այն իմ հագին, թե գնացիք։ Ահա, սա է մեր տան հագուստը, ինձ անկեղծ շատ ուր եկավ, այստեղ ոչինչ չի խանգարում մեզ, շատ հարմար է, այստեղ մանժետը շատ գեղեցիկ իր տեղում է, տեսնում եք, թեթև, հանգիստ, ահա, անպայման օգտվեք, ինձ շատ ուր եկավ։ Ինչ, այսքանը, շնորհակալություն, ձեզ հետ Վարդուհի Հարությունյանը, տեսություն։